Նիկոլ Փաշինյանի համակիրներն ու ցուցարարները կիրակնորի ակցիաները սկսեցին ուղիղ 12-ին։ Աբովյան փողոցում սկսված երթի հիմնական մասնակիցներն ուսանողներն էին, նրանք շարժվում էին դեպի Բուհեր։ Ալեք Մանուկյան փողոցում ուսանողները կանգ առան Երևանի պետական համալսարանի գլխավոր մասնաշենքի դիմաց, վանկարկեցին, հայտարարություններ արեցին, խոսեցին իրենց իրավունքների ու ծրագրերի մասին։ Պետական համալսարանից մինչև բժշկական, այնտեղից ագրարային, վերջում պոլիտեխնիկ ուսանողական երթուղին էր, որի ընթացքում երիտասարդներին ուղեկցում էին ոստիկանները, պահպանում էին հասարակական կարգը, երթի անվտանգությունը։ Շատ լավ է ոստիկան տրամադրվածություն, մետրավարությունը իրենց նկատմամբ, համագործակցելով այսօր աշխատում ենք։ Մինչև Նիկոլ Փաշինյանին միանալն ու երթով շարժվելը, երիտասարդները փակեցին փոքր կենտրոնի փողոցները, կատվածահար արեցին Կորյուն, Աբովյան, Չարենց փողոցների, Մաշտոցի պողոտայի երթևեկությունը։ Բուհերի առջև ելույթներն ու երթերն ավարտվեցին, ուսանողները շարժվեցին Ֆրանսիայի հրապարակ։ Այստեղից էլ նախատեսվում է անցկացնել երթը, որին կմասնակցի Նիկոլ Փաշինյանը։ Դավիթ Դավթյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։